Շարունակում ենք աշխատանք ուղիղ եթերում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում հանդիպել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին եւ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի կողմից ձեռնարկված ագրեսիայի հետևանքով Հայաստանի տարածքների օկուպացիային եւ դրա հետևանքով ստեղծված իրավիճակին։ Իրակլի Ղարիբաշվիլին էլ կարեւորել է տարածաշրջանում խաղաղության եւ կայունության պահպանումը, ինչպես նաեւ վերահաստատել է Վրաստանի պատրաստակամությունը նպաստելու դրան։ Այս թեմայի շուրջ զրուցենք Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Ինչպես են հետևում Վրաստանում, Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին, մենք ականատես եղանք նաև որոշակի խանդի կապված Նենսի Փելոսի այցի հետ, որովհետև միշտ համարվել է, որ Վրաստանն է եղել Միացյալ Նահանգների հիմնական հենարանը տարածաշրջանում, և առժդրան տպավորություն է, որ Միացյալ Նահանգները ավելի, այսպես ասած, փաթեթային է պատկերացնում, նաև Հայաստանն է ուզում ներառել այդ համակարգում։ Այո, խանդի տեսարաններ եղել են, հա, այցի շուրջ, այցի մեկնաբանությունները, եւ սա ներքաղաքական է, ամերիկյան Սփյուռքի գործոնն էին առաջ բերում, եւ այլն, եւ այլն, բայց սա նկատվում էր, որ այսպիսի դիլեմայի պես է ստացվում, Ռուսաստանի դաշնակիցն էս իրենց համար խնդիր է, կամ նույնիսկ հա վերջի ագրեսիայի ժամանակ, երբ որ դիմեցինք ԱՊԿ-ին, Ռուսաստանին, ՄԱԿ-ին, Ռուսաստանի մասով որոշ պատգամավորներ խոսեցին, որը վտանգ է, դրանից նաև մարտահրավեր է իրենց համար, բայց մյուս կողմից, երբ որ տեսնում ես արևմտյան ակտիվությունը Հայաստանի հետ, հա, Բրյուսել, Երևան, Վաշինգտոն, Երևան, Փելոսի վերջի այցը, այդտեղ եւս, հա, տեսնում ես, որ էդ էլ դուրս չի գալի, եւ այդտեղ եւս կան որոշ խնդիրներ, քանի որ այո, նախագահան ԱՄՆ եղել է Վրաստանում, մեր մոտ երևի ամենաբարձր մակարդակի հենց Նենսի Փելոսի այցներ, ինչը այս ամենաբարձր շրջանում, երբ որ ԱՄՆ Վրաստան որոշ հարաբերություններում որոշ սառեցում կա Բրյուսելի հետ, որոշ խնդիրներ ունեն, այս ենթատեքստի մեջ արդեն ոնց որ այս այցը մի քիչ որոշ խնդիրներ, հա, ի հայտ բերեց, եւ խանդի տեսարանը մենք տեսանք, հա, հարասարակ վերջի ադրբեջանի ագրեսիայի շուրջ ուսումնասիրում են, մտահոգություն կա, մարտահրավեր է Վրաստանի համար, հարասարակ 20 թվականից այս կողմ ադրբեջանի ակտիվությունը, իրենց գործունեությունը, արտաքին բլոկի ռազմական պատրաստումները չեն կարող չուզեն Վրաստանին, որը եւս ունի դելիմիտացված սահման, եւ այնտեղ կան նաեւ եւս խնդիրներ, որոնք այսօր քաղաքական են, հա, երկխոսության կարիք կա, միգուցե ապագայում հնարավոր է դառնան նաեւ ռազմական, ոչ մեկ չի կարող բացառի այդ սցենարը, քանի որ ինչն է հետաքրքիր, Վրաստանում դրա մասին չեն խոսում, բայց մեր փորձագետները Երևանից պարբերաբար խոսում էին եւ քարտեզներ էին ցույց տալի, որտեղ երևում էր, որ վերջի 20 տարում Ադրբեջանը նեյտրալ գոտու հաշվին, ինչ կարևոր դիրքեր կան վրաց ադրբեջանական սահմանում, գրավել են, կանգնել են, դիրքավորվել են, եւ այսօր այդ հատվածում սահմանի բոլոր կարևոր դիրքերը ադրբեջանցիների մոտ են, ինչը եւս ցույց է տալի, որ ապագայում ադրբեջանական այս ագրեսիան, իրենց ոչ կառուցողական քայլերը կարող են այլ հարևաններին եւս անդրադառնալ։ Եվ ի՞նչն է կարևոր, նաեւ այս ընթացքում, հա, երբ որ լուսաբանումը մշտադիտարկման տակ էր, որոշ լրատվականներ, նույնիսկ կարևորագույն, հա, հանրային հերոստանգերությունը մի քանի անգամ վրիպումներ են տեղի ունեցել Հայաստանի տարածք, հայ-ադրբեջանական սահմանի տեղը Լեռնային Ղարաբաղին, ասում։ Դե ինչու՞ են զարմանում, եթե Մոսկվայի ֆեդերալ ելքներով են հայտարարությունները։ Կան խնդիրներ, նույնիսկ այդ մակարդակի, որ այդքան ուշադիր չեն եւ սովորեն Լեռնային Արցախի, Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտից խոսեն, եւ հայ-ադրբեջանական արդեն, հա, սահմանային խնդիրները կամ հենց այդ ագրեսիան, որը ոչ միայն սահմանում էր, այլ Հայաստանի տարածքում էր, Հայաստանի քաղաքների նկատմամբ էր, եւս
Չի ասի, որ այդքան ադեկվատ է լուսաբանվում ադրբեջանական վրացական մեդիայում։ Ինչն է պատճառը, որ փաստացի չկա Վրաստանում այն գիտակցումը, որքան կարևոր է նույն Վրաստանի անվտանգային համակարգի համար Հայաստանի այս պահի անկախությունը, սուվերենությունը, որովհետև եթե մենք դիտարկում ենք հետ են գնում պատմական առումով, ապա տեսնում ենք, որ այդ հազարամյակների ընթացքում մենք որպես այդպիսին կոնֆլիկտ ընդհանրապես 4 անգամ ենք պատերազմել, կարծեմ թե Վրաստանից, նշանակում է, որ մենք նույն մատրից կարողանում ենք համակեցության կանոնները պահել։ Եվ եթե այս պահին Հայաստանը ընկա, ինչ-ինչ պատճառներով, ապա հաջորդը լինելու է Վրաստանը։ Չի բացառվում, ինչպես նշեցիք, նույն Ադրբեջանի կողմից չի բացառվում նաև Թուրքիայի տնտեսական էքսպանսիան, եթե հաշվի առնենք ինչպիսի ազդեցություն, որտեղ տնտեսությունը հետո դելը թելադրում քաղաքականությունը։ Ինչու չկա սրա գիտակցում։ Իմ կարծիքով կա բարձր էշելոններում այսօրվա իշխանությունները, ի վերջո, հա, մենք Ուկրաինայի պատերազմից առաջ փետրվարի 24-ից այս կողմ տեսնում ենք, որ իրենց արտաքին քաղաքականությունը բավականին նուրբ է, շատ զգայուն են իրենք եւ շատ զգույշ են քայլեր կատարում, հա, մի կողմից իրենք աջակցում են Ուկրաինային տարբեր հարթակներում, փաստաթղթերի ընդունմանը, դատավարտում են Ռուսաստանի եւ այլն, բայց մյուս կողմից այնպես են վարվում, որ հավելյալ ռիսկի Ռուսաստանի կողմից չունենան իրենց տարածքում, հա, դրա համար շատ ակտիվորեն դրսից իմ կարծիքով ներմուծված թեզեր օգտվել իրավիճակից, Աբխազիան Էֆոսյան վերադարձնել, հետո իշխանությունները մեղադրեցին ընդդիմության որոշ շահ ներկայացիչներին, որ իրենք ցանկություն ունեն Կիևի թելադրանքով երկրորդ ֆրոնտ բացեն եւ այլն, այս ամենը ցույց է տալի, որ իրենք հասկանում են այս մարտահրավերը, որը այսօր կա, այս տարածաշրջանային փոփոխությունները 20-ից այս կողմ, հա, նոր իրողությունները, փոփոխվող ստատուս կվոն վտանգավոր է իրենց համար, եւ այստեղ այս փոփոխությունների մեջ իրենք նաեւ տեսնում են, որ Հայաստանը կարող է լինել այն դաշնակիցը իրենց համար, որի հետ կարելի է համատեղ անվտանգային միջավայր ձևավորել, բայց չկա այդ հասկացողությունը հասարակության մեջ, որը մենք տեսնում ենք, որ այս բոլոր, հա, թե սոցցանցերով հստակ խոսելը ճիշտ չէ, քանի որ լուրջ վերլուծություն կամ գիտական չափում չի արվել, բայց ըստ իմ տեսածի սոցցանցերում տարբեր քննարկումների բնակչությունը ի վերջո մեր հետ կապված մի քիչ վերապահումներ ունի եւ այս կոնֆլիկտում, այս հարաբերություններում, այս պրոցեսներում իրենք Ռուսաստանի դեմ են, եւ քանի որ մենք դաշնակից ենք Ռուսաստանին եւ տարբեր կառույցներում ենք եւ նաեւ մանավանդ հայ-ադրբեջանական հարաբերություններում տարածքային ամբողջականության խնդիր, ինքնորոշում եւ այլն, մեր կողմից չի հասարակությունը, իրենք պատրաստված չեն, իրենք տեղյակ չեն, հա, լիարժեք, որ հասկանան, որ իրենց կոնֆլիկտները, իրենց խնդիրները եւ Արցախի խնդիրը նույնը չի, եւ նույնականացնելով շատ կարելի ասել, որ պրիմիտիվիզացվում է ամեն ինչը եւ իմաստը կորում է, հա, դրա համար կա այդ վերնախավի մոտ, էլիտայի մոտ այսօրվա, որը փորձում է արդյոք մենք միչեւ հիմա չունենք Հայաստանում Վրաստանի դեսպան, այդ այլ խնդիր է, որը կարելի ասել, որ եւս ակտուալ է սեպտեմբեր ամսից, որը հայ-վրացական հարաբերությունների տիրույթից չի, այլ Վրաստանի ներքաղաքական պրոցեսների մի մասը, գիտեք, որ նախագահան եւ կառավարությունը երևի թե իր ընտրվելուց կես տարի անց արդեն իրենց հարաբերությունները փչացան, չեն կարող նաեւ արտաքին քաղաքականության ոլորտին վերաբերվող որոշ այլ լիազորություններ, որոնք մնացել են այնտեղի նախագահի մոտ, ի տարբերություն Հայաստանի Հանրապետության, ինքը փորձում է իր լիազորությունների շրջանակներում իր մոտեցումը, հա, ցուցաբերի, իր մարդկանց առաջադրի որպես դեսպան, դրա համար եղան խնդիրներ 5 դեսպանների հետ, 4-ի նշանակման, 1-ի հետ կանչման, եւ այսօր արդեն ցավական դատարանում է գործը, կառավարությունը դիմել է, որ հստակեցվի նախագահի լիազորությունները արտաքին այս բլոկին վերաբերող հարցերի շուրջ, բայց դրա պատճառով, հա, կարելի ասել, որ այս բարդ շրջանում, երբ որ Հայաստանը եւ Վրաստանը ունեն անելիք միասնական ինչ-որ դիրքերի քննարկելու եւ ՄԱԿ-ի ՄԱԿ-ում, հա, Նյու Յորքում հանդիպումը եւս դրա մեկ վառապացույցներ, որ շատ կարևոր են հանդիպումները, քննարկումները եւ
միմյանց հետ մտահոգություններով կիսվելը, դժվար է, որ այո, կան դիվանագետներ այստեղ, հա, վրաց դիվանագետներ, դեսպանատունը աշխատում է, բայց մեկը դեսպանի առկայությունը շատ կարևոր է եւ հույս ունենք, որ մոտ ապագայում այս հարցը եւս կլուծվի եւ մենք ունենք շատ անելիքներ եւ այս փոփոխվող աշխարհի եւ տարածաշրջանի այս գործընթացների ֆոնին իմ կարծիքով հերթական անգամ շանս է տրվում իր հարաբերությունները վերանայելու եւ այլ հիմքերի վրա դնելու։ Դուք ասում եք հասարակությունը պատրաստ չէ այլ ընկալումներ ունի, բայց միևնույն ժամանակ երբ մենք մոնիտորինգ էինք անում նույն վրացական ցոցանցերը, այնտեղ ակտիվորեն քննարկվում էր նաև միասնական անվտանգային համակարգ կառուցելու հնարավորությունը, նշվում էր, որ եթե Հայաստանը փոխի իր արտաքին քաղաքական վեկտորը եւ ռազմաքաղաքական կառույցի հապկի անդամակցությունը դադարեցնի, ապա շատ ավելի հավանական է դառնում, որ Հայաստանը եւ Վրաստանը, այսպես ասած, համատեղ տարածաշրջանային փաթեթով ավելի արագ ու հեշտ կմտնեն ՆԱՏՕ։ Այդ նույն քննարկումները կային վրացական սոցիալական ցանցերում։ Տեսեք, այդտեղ մի քիչ այլ խնդիրներ կան, իմ կարծիքով այսօր Վրաստանը համար ավելի շատ ակտուալ է ԱՄՆ-ի հետ ուղիղ հարաբերությունները եւ դաշնակից է ՆԱՏՕ-ից դուրս կարգավիճակ ստանալու, քանզի թե ՆԱՏՕ-ի շրջանակներում սпасել ինչ-որ գործընթացի։ Վերջով Վրաստանը վերջի տարիներին բավականին լուրջ գործեր ունի կատարած, բարեփոխումներ ունի արած, հա, մենք եթե անջատենք Եվրոմիության հետ այդ փաթեթը, որտեղ խնդիրներ կան եւ Բրյուսելը տեսնում է, որ անելիքներ դեռևս կան, բայց ռազմական մասով ՆԱՏՕ-ի հետ կապված շատ բան արված է, համապատասխանում են ստանդարտներին, բայց քանի որ ՆԱՏՕ-ն այսօր միասնական չի, միակարծիք չեն, հա, նոր անդամներին ընդունելու նամանավանդ Ռուսաստանի հետ արճակատման պարագայում, շատ դժվար է պատկերացնել, որ այսօր կա մոտակա, հա, 5 տարվա կամ 8 տարվա ընթացքում ինչ որ պրոգրեսի ակնկալիք, դրա համար մեր մասով սենց ասեմ, մի տեղից դուրս գալը, մյուս տեղ մտնելը ստեղծում է մի իրավիճակ, երբ որ վակում է անվտանգային ստեղծում, այդ վակումը բավականին վտանգավոր է եւ այստեղ շատ վտանգավոր Թուրքիայի համար նոր հնարավորություններ են առաջ գալի օգտվելու այս իրավիճակից, դրա համար պետք է, իմ կարծիքով, պետք է ակտիվ աշխատանք բոլոր մեր, հա, գործընկերների հետ, նույնիսկ ԱՄՆ-ի հետ, զուգահեռ ռեժիմում, հա, Վրաստանը ունի իր հերթին, մենք եւս ակտիվ, հա, աշխատում ենք այս ուղությամբ, բայց այստեղ դեռևս ես չեմ տեսնում, որ կա հնարավորություն ինչ-որ վեկտորի կամ նախադրյալներ կան, որ Հայաստանը փոխելու էր անվտանգային վեկտորը։ Խոսքը հնարավորություններ կամ վեկտորի մասին չէ, խոսքը այն քննարկումների նարատիվի մասին է, որ այսօր կա Վրաստանի հասարակության շրջանում։ Ես դա նկատի ունեմ։ Խոսքը նրա մասին չէ, որ Հայաստանը որոշ շրջանակներում մասնագիտական միգուցե, հա, քննարկում են, բայց այստեղ եւս, հա, պետք է հասկանանք, որ իրենք իրենց ձևով են պատկերացնում, հա, այսօր իրենք այդ վակուումի մեջ են ապրում, որը փորձում են պարբերաբար լցնեն ՆԱՏՕ-ի հարաբերություններով, զորավարժություններով, ԱՄՆ-ի հետ ակտիվությամբ, բայց իրենք այդ վակուումը դեռևս չեն լցրել։ Իսկ այդ վակուումը, նայեցեք, որ ընդհատում եմ իրենց անվտանգային համակարգ հապաղում է, թե ոչ, որտեղ կա վակուում, որը ստեղծում է կրկնակի ռիսկեր, կա վակուում, որը որոշակիորեն ապահովում է։ Դու տեսեք, այսօր իրենք կարողանում են գոյատևեն եւ որևէ խնդիր չունենան արտաքին քաղաքականության այդ բալանսավորելու հաշվին, Ռուսաստանի հետ այնքան չլարելու հարաբերությունը եւ ի վերջո, հա, ըստ իրենց պետական փաստաթղթերի ագրեսոր եւ ակուպանտ երկիրը իրենց Ռուսաստանն է, կորցնելով Աբխազիան եւ Հարավային Օսիան, այսօր իրենք մի կողմից ցանկանում են, հա, ռեինտեգրեն այդ երկու մասը իրենց պետության, վերականգնեն տարածքային ամբողջականությունը, բայց մյուս կողմից այդ քաղաքականության շարունակելով իրենք պնդում են, որ դիվանագիտությամբ պիտի այդ ամենը տեղի ունենան, եւ միջև միլիտարիզմը Թբիլիսիից չկա, Ռուսաստանի համար խնդիր չէ եւ բախմանը այս ամենը չի բերի իրենց, ասենք, ասենք, հա, իրենց թշնամին այսօր վտանգ Թբիլիսիից չի տեսնում։ Մեր պարագայում իրավիճակը այլ է, մենք ունենք ոչ միայն մի թշնամի Ադրբեջանի հանձինս Ադրբեջանին, այլ նաեւ Թուրքիան կա, ավելի խոշոր եւ ավելի լուրջ նախագծերով այս տարածաշրջանը միջև կենտրոնական Ասիա։ Ուստի այս պարագայում այն վակումը, հա, իչոր չափով, որ ունի Վրաստանը անվտանգային
մենք նույնիսկ դրա 10%-ը չենք կարող մեր հետ կապված պատկերացնենք։ Դրա համար մեր մոտ պետք է աշխատենք մաքսիմալ, հա, ներքին ռեսուրսների հաշվին, թե տնտեսության, թե բանակի բարեփոխումների գանք ինչ-որ մի իրավիճակի, որ կարողանանք թելադրենք խաղաղության օրակարգ, հա, ասելով չի, չես կարող ասես ես խաղաղության օրակարգ եմ իրականացնում եւ խաղաղություն լինի։ Մենք վերջի, հա, իրադարձությունները եւ օկուպացիան Հայաստանի տարածքների Ադրբեջան կողմից ցույց տվեց, որ պետք է այս խաղաղությանը մենք հասնենք թելադրելով, հա, բալանս ուժային ապահովելով, իսկ այստեղ պետք է ակտիվորեն աշխատենք, թե առաջին երբ Ռուսաստանի հետ ինչ կարող ենք բերենք, եւ երկրորդը, եթե ինչ որ բան, հա, սպառազինության հետ կապված Ռուսաստանը չի կարող տրամադրել, ապա իմ կարծիքով խնդիր չի պետք լինի հայ-ռուսական հարաբերությունները, եթե մենք այլ երկրներից, որտեղից նույնիսկ Ռուսաստանն է օգտվում, այդ իրենց հաշվին կարողանանք մեր սպառազինությունը ներմուծենք եւ կարողանանք նաեւ ապագայում ըստ իրավիճակի օգտագործենք։ Վլադիմիր Պուտինի հայտարարած մասնակից զորահավաքը միգրացիայի երկրորդ ալիք խթանեց Ռուսաստանում եւ հիմնական ուղություններից էին Հայաստան, ինչպես նաեւ Վրաստանը։ Մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում Լարսում, տեսնում ենք այդ կադրերը, նաեւ տեսնում ենք, որ առաջիկայում հայտարարեց Վրաստանի ընդդիմադիր պատգամավորները, որ Վրաստանը կփակի առհասարակ սահման, քանի որ դա ազգային անվտանգության խնդիր է, ինչը կատարվում Լարսում ու Վրաստանում միգրացիայի առումով։ Տեսեք, արդեն, հա, մարտից սկսած խոսքեր կային, թե Հայաստան, թե Վրաստան, ովքեր ում հարմար էր ցամաքային մուտքը մեր տարածաշրջան Վրաստանով Լարսով գալիս էին Վրաստան կամ շառնակում էին Հայաստան, ինչ որ ձևով ստաբիլիզացվեց, նոր հոսք սկսվեց արդեն, հա, մասնակի մոբիլիզացիայի հայտարարելուց հետո։ Շատ կարևոր է այստեղ ֆիքսել, հա, ինչ ասենք, թե մեր մոտ ավելի շատ Վրաստանի, հա, լրատվության մեջ դրա մասին չի խոսվում, բավականին մեծ քանակությամբ հայեր եւ վրացիներ Ռուսաստանի քաղաքացի կան, ովքեր դուրս են գալի այսօր եւ ասելով սահմանը փակենք, հա, վրացիներին թույլ չտան կամ հայերին թույլ չտան Վրաստանով անցնեն Հայաստան, մի քիչ իրատեսական չի եւ նաեւ իմ կարծիքով ոչ կոռեկտ է։ Հա, այդ ընդդիմադիրները արդեն ամիսներ առաջ նախաձեռնությամբ էին հանդես եկել վիզային ռեժիմ վերականգնելու եւ այլն, իրենք որպես ընդդիմություն փորձում են հակառակ իշխանությունները ինչ որ բաներ ասեն, բայց ես չեմ տեսնում այդպիսի ռիսկ, որ սահմանը փակվի։ Բայց ես պայն վերահսկվում են նաև թե Ռուսաստանի, թե Վրաստանի։ Երկու կողմից էլ վերահսկողությունը ավելացվել է, թե ՖՍԲ-ն իր հերթին, հա, Լարսում, թե Կազբեգի հատվածում Վրաստանի ՆՎԴ-ն է, հա, ներքին գործերի նախարարության սահմանապահ ոստիկանությունն է, հա, այնտեղ, եւ ազգային անվտանգությունը եւս իր կոմպոնենտն է ավելացրել։ Բավականին լուրջ հոսքեր կան, նույնիսկ թույլ են տվել, որ առանց ավտոմեքենաների ոտքով մարդիկ կարողանան անցնել սահմանը։ Ինձ թվում է, այս ամենը մի շաբաթ 10 օրվա ընթացքում պիտի որ լուծում ստանա, քանի որ հոսքերը այդքան շատ չպիտի որ լինեն, հա, ովքեր դուրս են եկել են այս շոկային, հա, իրավիճակում եկել են, ովքեր չէին դուրս եկել կամ չէին մտածել, արդեն պիտի որ այդ չոր ձևով ստաբիլիզացվի իրավիճակը, որոշ, հա, իշխանական թևի ներկայացուցիչներ խոսում են նրա մասին, որ պետք չի սահման փակել, միգուցե Ռուսաստանը իր հերթին, իր կողմից կփակի եւ հարցը դուրս կգա։ Սա մենք ցույց է տալի, որ հավելյալ նաեւ լարվածության էլեմենտ չեն ուզում, հա, լինի ռուս-վրացական բարդ հարաբերություններում սահմանի փակում եւ այն, քանի որ նաեւ մեր համար է բարդանում իրավիճակը, կան հայաստանցիներ, որոնք չեն կարողացել գնեն տոմսեր կամ տոմսերը շատ թանկ են եղել եւ փորձում են ցամաքով անցնել Հայաստան գան, ոնց կարող ես մարդկանց թույլ չտաս, հա, դրա համար սա ամենը պոպուլիզմ է, բայց խնդիրներ կամ ռիսկեր, ասենք, ասենք, հա, ռիսկեր կան եւ իմ կարծիքով երկու կողմն է փորձում այդ ռիսկերը վերահսկի եւ նույնն է մեր մասով, մեր սահմանապահները եւս մոբիլիզացված են, հայ-վրացական անցակետերը եւս արտահայտ ռեժիմով են աշխատում, որ այն հոսքերը, որոնք մտնեն Վրաստան, կարողանան հետո հավելյալ խնդիրներ չունենալով նաեւ ովքեր Հայաստան են գալու, արդեն հերթեր հայ-վրացական սահմանի վրա չգոյանան։ Բայց միևնույն ժամանակ համացանցում փաստաթղթեր են շրջանառվում, որտեղ ռուս միգրանտներին
պարտադրում են ստորագրել, որ նրանք ճանաչում են, որ Աբխազիան եւ Ոսիան Վրաստանի սուվերեն տարածքի մի մասն են, նրանք ճանաչում են, որ Ղրիմը ուկրաինական է, այսպիսի փաստաթուղթեր են շրջանակում։ Էլի ֆեյքերի դաշտից է, քանի որ որոշները առաջարկում են այդպիսի բան ռուսաստանցիներին, եկեք պարտադրենք այսպիսի փաստաթուղթ ստորագրենք եւ այլն, իվան իրավիճակից են փորձում, հա, այսօրվա օգտվեն, բայց իշխանությունները իմ կարծիքով այդպիսի քայլի չեն դիմի եւ նույնիսկ, ասենց ասեմ, շատ պրագմատիկ հայտարարություններ, անկեղծ, որը միգուցե падգամորի կողմից չպիտի արվեր, բայց падգամորից մեկը ասեց, մենք դրանով օգնում ենք ուկրաինացիներին։ Ամեն մի ռուսը, հա, ռուսաստանցիներին, որ եթե վերաբերվի, ամեն ռուսը դուրս եկող երկրից մի հոգով կպակասի վարտադաշտ գնացողների թիվը, հա, դրա համար ասում եմ, մենք թող մեր մոտ գան, որ ավելի քիչ մարդ գնա Ուկրաինայի դեմ կռվելու։ Հա, մի քիչ այդտեղ իրոնիա եւ նաեւ ինչ որ այդպես բան կա, բայց եւս ցույց է տալի հերթական անգամ, որ ամենձև իշխանությունները խուսափեն կտրուկ քայլերից, որ հավելյալ խնդիրներ չստեղծեն։ Իսկ Դոնեցկի, Լուգանսկի, Զապորոժիայի, Խերսոնի շրջանում այդ հանրաքվեները, որը անց է կացնում Ռուսաստանը եւ այսօր եզրափակիչն է լինելու, արդյոք այստեղ նաեւ հավելյալ վտանգ չկա հենց Օսիա հարավային Օսիայի եւ Աբխազիայի առումով, որ նման սցենար կարող է կրկնվել։ Չեմ կարծում, այսպիսի խոսակցությունները միշտ լինում են այն ժամանակ, երբ որ Վրաստանում որոշ ակտիվություն է լինում եւ այս խոսակցությունները չորչափով պասիվացնում են Վրաստանի իշխանություններին կամ որոշ շրջանակներին, որ հակառուսական քայլերի չգնան։ Ի վերջո այսօր մի բան է ճանաչված Ռուսաստանի կողմից Աբխազիա եւ Հարավային Օսիան, ուրիշ բան է, եթե Ռուսաստանի մաս դառնան։ Այսօր այն քայլը, որին գնում է Ռուսաստանը միացնելով այդ շրջանները, լարում է իրավիճակը եւ հասցնում է մի կետի, երբ որ ցույց է տրվում, որ եթե դրանից հետո այդ տարածքները ռմբակոծվեն, ռմբակոծվում է ամբողջ Վրաստանը եւ բարձացվում են, հա, լարվածությունը հասնելով այն կետի, որ կողմերը փորձեն այլ ձևով հարցելուցեն եւ նստեն բանակցային սեղանի։ Դրա համար այսօր Ռուսաստանի քայլերը այդ տրամաբանության մեջ են եւ Վրաստանի տրամաբանություն հետեւյալն է, որ միչեւ իրենք, ասենց պայմանական ասենք, ճիշտ են իրենց սպառում, հա, մի կողմից չհրաժարվելով Աբխազիայից եւ Հարավային Օսիայից, մյուս կողմից չլարելով հայելա Ռուսաստանի հարաբերությունները, իրենք հույս ունեն, որ տարածքային ամբողջականությունը մի օր կվերականգնվի եւ այդ տարածքները նույն կերպ չեն միանա Ռուսաստանի կազմին։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ։